Սիրելի բարեկամներ, եւ վերջում ես ինչպես խոստացել էի ներկայացնեմ մի արարողակարգ, որը կնպաստի ձեր երազանքների իրականացմանը։ Այս աշնան ընթացքում, եթե դուք դա կատարեք, մինչև տարվա վեր, ձեր ամենանվիրական երազանքներից մեկը կամ նպատակ, ամենակարևոր մեծագույն նպատակը կիրագործվի։ Եվ այսպես, ինքը այնուամենայնիվ, եթե դուք ցանկանում եք ներգրավել դեպի ձեր կողմ նյութական հաջողությունը, գիտեք, որ այս աշնանը բավականին բարդ թե դա անել խավարումների միջանցքի եւ իմ նշված այլ աստղաբանական գործոնների հետևանքով, այնուամենայնիվ, եթե ցանկանում եք ունենալ այդ հաջողությունը, սիրելիներս, անպայման կատարեք այս արարողակարգը։ Այս արարողակարգը կապված է լուսնի օրերի հետ, խավարումների հետ, դու կարող ես ցանկացած օր դա կատարել, ու ցանկալի երեկոյան ժամերին կատարել, թե երեկոյան ժամերի մոգությունը ավելի հզոր է, իմ կարծիքով, և ավելի մարդ է կենտրոնացված է լինում իր նպատակների, իր զգտումների վրա։ Եվ այսպես, ինչ է անհրաժեշտ այս արարողակարգը կատարելու համար։ Մեկ հատ կանաչ մոմ, սիրելի բարեկամներ, մոմը պարտադիր պետք է լինի կանաչ, ցանկացած կանաչ մոմ կարող եք վերցնել, գրիչ, թուղթ և մեկ հատ մետաղադրամ ցանկացած աժողության և մի պտղունց դարչին։ Իհարկե, որևիցե դժվարություն չի լինի գտնել դարչին, տվան բոլոր խանութներում, գիտեք, որ աղացած դարչինը վաճառվում է անսահմանափակ քանակություններով։ Եվ այսպես, ինչ ենք անում երեկոյան, մի օր դուք պետք է տրամադրեք այդ արարողակարգի անցկացմանը, կենտրոնանաք ձեր նպատակների վրա, ինչպիսի հաջողություններ եք ուզում հասնել մինչև այս տարվա վերջ, մտածեք դրա մասին, ֆինանսական, գործնական, անձնական, և վառում եք մոմը, վառում եք կանաչ մոմը, ահա վառեցինք կանաչ մոմը, այսպես տեղադրենք, որ չընկնի, և թղթի վրա, սիրելի բարեկամներ, գրում եք ձեր նպատակները, կենտրոնանում եք և ամենայն մանրակրկտորեն, մանրամասնորեն ներկայացնում եք այն, ինչին ցանկանում եք հասնել մինչև այս տարվա վերջ, դա կլինի հստակ գումարի թիվ, օրինակ, ասենք 100,000 դոլար, օրինակ, եկամուտ, եթե բիզնեսով եք զբաղվում, կամ այսինչ պաշտոն, այսինքն ցանկանում եք զբաղեցնել այս կամ այն պաշտոնը, այսինքն երկար ժամանակ չի ստացվում և դա ձեր նպատակն է մինչև այս տարվա վերջ, և այլ ունենալ ավտոմեքենա, վերցնել հիպոտեկով բնակարան, և այլ ցանկացած երազանք, ցանկացած այն նպատակը, որը դուք ուզում եք իրագործել մինչև այս տարվա վերջ, այնուհետև ասում եք այդ ամենը, գրում եք և ասում եք հետևյալ մոգական խոսքերը, կարելի ասել մեկ անգամ, մոմը վառվում է, կրակը բոցավառվում է, հաջողությունը տանը աճում է, դարչինը քաղցր և մետաղադրամը ոսկե փայլ է, իմ ոսկե փայլ, իմ կյանքը կդառնա պայծառ կամ դառնալու է պայծառ։ Ահա այս մահախոսությունը, այս մոգական խոսքերը պետք է արտասանել մեկ անգամ, և այնուհետև այդ նպատակներով թղթի վրա դուք դնում եք մետաղադրամը, մի պտղունց դարչին եք ցանում, այդ թուղթը պետք է ծալել և դնել ինչ-որ մի գողտրիկ անկյունում, որտեղ այլ մարդկանց ձեռքեր և աչքեր դա չեն կպնի և չեն տեսնի։ Այնուհետև, երբ արդեն այդ բոլոր երազանքները, նպատակները իրագործվեն, սիրելի բարեկամներ, դա այդ թուղթը դուք կարող եք այրել, մետաղադրամը ծախսել և դարչինը թափել բնականաբար, մոմը պետք է վառվի մինչև վերջ, ահա այս պարս, և, բայց այնուամենայնիվ շատ հզոր և շատ արդյունավետ արարողակարգը կօգնի ձեզ իրագործել ձեր երազանքները մինչև այս տարվա վերջ, սիրելի բարեկամներ։